sur pour Yelitiens en domination. Ակորու Սուրբ Գևորգ Զորավարի անունը գրող եկեղեցին կառուցվել է 13-րդ դարում։ 2008 թվականին, որպես եկեղեցին հիմնովին չփլուզվի, վերանորոգվել է։ Եկեղեցու ուսման օրն այս տարի համընկավ Սուրբ Գևորգ Զորավարի հիշատակության օրվա հետ։ Որպեսի մենք մեզ վերագտնենք աստվածային որդեգության մեջ, որպեսի աստվածային շնորներին ու առաքինություններին արժանանանք, նախ պետք է հոգեպես մաքրվենք, որովհետև Սուրբ Հոգին տաճար և բնակարան է դառնում այն մարդու մեջ, ով ունի մաքրված, ապաշխարած սիրտ ու հոգի։ Թող Սուրբ Գևորգի բարեխոսությունը լինի բոլորիդ, ուշ կարողություն, տիրոջ շնորը, սերը, խաղաղությունը, եղիցին ձեզ և ընդամենեսյանդ, ամեն։ Սուրբ Գևորգը Քրիստոսի քաջամարտիկ մարտիրոսը եղել է Կապադովկացիների գավառից, որ հայերը Գամիրք էին կոչում։ Նա լինելով արևելյան զորակնդի զորավար, մեծ հավատ ուներ Առաստված, որը փոխանցվում էր բոլորին։ Այդ ժամանակ Դիոկղետանոս արքան հրաման է արձակում դատել բոլոր քրիստոնյաներին։ Ծեծում ու բանտ են նետում նաև Սուրբ Գևորգին, սակայն Աստծո հրեշտակները հայտնվում ու բժշկում են երիտասարդ Գևորգի բոլոր վերքերը։ Դատիանոս դատավորի հրամանով 303 թվականին Սուրբ Գևորգ զորավարին գլխատում են։ Այժմ նրա հիշատակի օրը հայ առաքելական եկեղեցին նշում է սեպտեմբերի վերջին կիրակի օրը։ Մենք շատ ուրախ ենք, որ պատարագը տեղի ունենում մեր եկեղեցում, յուրաքանչյուր քրիստոնյա կարծես թե հոգու պարտ պետք է համարի պատարագին միշտ ներկա գտնվի։ Սուրբ Գևորգ Զորավարի հիշատակին նվիրված պատարագին իր քույրերի հետ մասնակցելու է եկել նաև տասամյա Ալվինա Սիմոնյանն, ով մասնակցում է եկեղեցու գրեթե բոլոր պատարագներին։ Եկեղեցում մենք եկանք և նայում էինք պատարագը։ Պատարագը Սուրբ Գևորգի մասին էր, եկեղեցին նույնպես Սուրբ Գևորգի անունով կոչվում էր։ Մանեխ Լոբուզյան, Վահե Աղամյան, Լուրեր։